Շնորհակալություն հարգելի գործընկերներ, քննարկում ենք կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովի անդամի ընտրության հարցը, բայց իրականում չենք քննարկում կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովի անդամի ընտրության հարցը եւ ես գոնե կարճ փորձեմ անդրադառնալ օրակարգային թեմային։ Տիկին Ջուլհակյան, դուք այստեղից նշեցիք, որ այս պահի դրությամբ աշխատում եք օրենքի նախագծի վրա, որի ընդունման պարագայում հնարավոր կլինի ստորին սահմանել եւ որի արդյունքում որոշ դեպքերում մենք չենք քննարկի որոշ տեխնացուների հարցը այստեղ։ Ես կարծում եմ ամենայն հարգանքով մեր տեխնացուի նկատմամբ, որ դա անհրաժեշտություն է, ես խնդրում եմ, որպեսզի այդ նախագիծը հնարավորինս շուտ բերեք ազգային ժողովի նիստերի օրակարգ եւ իհարկե չնայած որ մեր հայրենակիցները մշտապես մեղադրում են հանդիմության հետ այդ անվերջանալի շրջապտույտի մեջ ընկնելու մեջ, մասնավորապես ներկա նախկին, դուք այսպես, մենք նախկինում այսպես եւ այլ, այնուամենայնիվ կան մտքեր, որոնց չարձագանքելը հնարավոր չէ, բայց ես նաև կխոսեմ գլոբալ այն խնդրի մասին, թե ինչու ենք մենք այս շրջապտույտի մեջ եւ ինչ է պետք անել, որպեսզի այս շրջապտույտից դուրս գալ։ Թադևոս Ավետիսյանը, ով այս բանին դահլիճում չէ, խոսում էր քաղաքական կոռուպցիայի մասին։ Ես անկեղծ ասած փորձեցի on-line տիրույթում փնտրել քաղաքական կոռուպցիայի եւ ընդհանրապես կոռուպցիայի տարբեր ենթաձևերի մասին հնարավորինս շատ ինֆորմացիա հավաքել։ Իրականում քաղաքական կոռուպցիան ըստ էության նույնն է, ինչ որ համակարգային կոռուպցիան եւ դրանք տարանջատելը անմտություն է, իսկ համակարգային կոռուպցիան այն իրականությունն է, որում մենք ապրում ենք նախահեղափոխական ժամանակահատվածում։ Եվ թերևս պարոն Ավետիսյանը համակարգային կոռուպցիա եզրույթը չէր ուզում օգտագործել, որովհետև դա վերագրելի էր իրենց իշխանությանը։ Հարգելի ընդդիմություն, հարգելի գործընկերներ, իհարկե ես բոլոր այն դրվագները, որտեղ կա ճշմարտություն, ես ընդհանրապես համապատասխան մարմինների ուշադրությունը հրավիրում եմ տիկին Աննա Գրիգորյանի ելույթին, պարոն Դանելյանի ելույթին եւ եթե կան այդտեղ դրվագներ, որտեղ պետք է իսկապես քրեական գնահատական տրվի կամ որևէ այլ մարմնի կողմից որևէ գնահատական տրվի, ես կարծում եմ, որ մեր համապատասխան մարմինները այս բովանդակությանը պետք է անդրադառնան, բայց հարգելի գործընկերներ, ես կարծում եմ այս շրջապտույտի մեջ մենք ամեն անգամ մտնում ենք, այնուամենայնիվ պայմանավորված նրանով, թե դուք կամ ձեր քաղաքական ուժը կամ պայմանավորված ձեր քաղաքական ուժի ղեկավարով։ Իրականում ամեն ինչ շատ պարզ է, որովհետև դուք կարող եք իսկապես 10 րոպե ամբողջությամբ հիմնավոր ելույթներ ունենալ եւ կարող է ձեր ելույթի ամբողջը 100%-ը ճշմարտություն լինի, բայց տիկին Գրիգորյան, երբ դուք խոսում եք որպես մի ֆրակցիայի անդամ, որի քաղաքական ղեկավարը Ռոբերտ Քոչարյանն է, ցավոք դա ամբողջությամբ արժեզրկում է ձեր խոսքը։ Եվ թերևս այս վիճակից դուրս գալու համար կա երկու ճանապարհ, ես կարծում եմ, մեկ ընդհանրապես քաղաքականությունից դուրս գալն է, չզբաղվելը, կամ միգուցե այն մարդիկ, ովքեր իսկապես սրտացավ են այն հարցերի վերաբերյալ, որոնք որ դուք բարձրացնում եք, ես կարծում եմ դուք պետք է ձեզ զատեք Ռոբերտ Քոչարյանից եւ միգուցե նոր քաղաքական ուժ ձևավորեք եւ հստակ քաղաքական գնահատական տակ Ռոբերտ Քոչարյանին կոնկրետ եւ իր քաղաքական իր իշխանավարման տարիներին տեղի ունեցածի վերաբերյալ։ Ինքը իհարկե դժվար կլինի հաշվի առնելու, որ դուք արդեն 5 տարի ներկայացնում եք Ռոբերտ Քոչարյանի քաղաքական ուժը, բայց իհարկե այլ տարբերակ ես չեմ տեսնում եւ ընդհանրապես կոռուպցիայի անարդարության եւ մարդու իրավունքների հետ կապված խնդիրների մասին խոսելիս
Ես կարծում եմ պետք է այնուամենայնիվ դուք ձեր խմբակցության անդամ Ռոբերտ Քոչարյանի որդի Լևոն Քոչարյանին այդ հարցը տակ, ասեք։ Հիմա պարզ է, չէ, երբ որ մենք ամբողջ օրը խոսում ենք Լևոն Քոչարյանին վերագրվող $200 միլիոն մասին, այդ ֆոնին դուք գաք, ասում եմ, պայմանական ամեն ինչ որ դուք ասում եք ճշմարտացիություն է։ Այդ ֆոնին ձեր ասածը գրոշի արժեք չունի, որովհետև քանի դեռ դուք այդ հարցը չեք բարձրացրել ձեր կուսակցությունում կամ էս ինչ ավելի լավ կլիներ էս ամբիոնից, վերջը հարցրեք որտեղից Լևոն Քոչարյանին կամ իրենց ընտանիքին $200 միլիոն կարողություն։ Ես կրկնում եմ, ուշադրություն եմ հրավիրում մեր բոլոր այդ թվում իրավապահ համակարգի գործընկերներին, բոլոր այն խնդիրներին, որը այստեղից բարձրաձայնվեց։ Բայց հարգելի գործընկերներ, եթե իսկապես դուք այդ արժեքներից եք, այդ դիրքերից եք հանդես գալիս եւ կրում եք այդ արժեքները, դուք պետք է հստակ գնահատական տաք Ռոբերտ Քոչարյանին իր ընտանիքին վերագրվող $200 միլիոն միայն դատախազության կողմից հայտնաբերված գույքին եւ այն գույքին, ֆինանսական միջոցներին եւ այլնին։ Հակառակ դեպքում, ասում եմ, ձեր որևէ խոսք այդ կոնտեքստում եւ կոռուպցիային վերաբերվող որևէ արժեք չունի, ինչը լավ չի, ինչը վատ է ընդհանուր քաղաքական համակարգի համար, վատ է ընդդիմություն իշխանություն երկխոսության համար եւ դրա այդ իրավիճակից ելքի ճանապարհը ես կարծում եմ ես նախանշեցի։ Նույն միտքը շարունակելով Կարմիկ Դանիելյանն ասում է շնորհակալ եմ այն քաղաքական գործիչներից, ովքեր դիմացել են գայթակղությանը եւ չեն մտել կոռուպցիոն սկանդալների մեջ եւ չեն հայտնվել կոռուպցիոն սկանդալների մեջ։ Պարոն Դանիելյան, օրինակ այդ քաղաքական գործիչների թվում Ռոբերտ Քոչարյանը մտնում է կամ Լևոն Քոչարյանը։ Ես արդեն կխնդրեմ պատասխանեք որևէ պատեհառիթի եւ նաեւ այդ fake ընկալումները ձեր խոսույթների, որոնք իսկապես կապ ունեն կոնտեքստից, իսկ կոնտեքստը քիչ առաջ երկար արդեն նշեցի ինչումն է, նաև Ռոբերտ Քոչարյանի հետ փոխկապակցված այդ 5-րդ ալիքի, հեռուստաալիքի ռեպորտաժները երբ նայում ես, ես անկեղծորեն շատ հաճախ չի, որ հետևում եմ այդ լրահոսին, կոնկրետ 5-րդ ալիքի, բայց երեք ինձ բախտ վիճակվեց հպանցիկ ինչ-որ մի հատված նայել, ասենք, այդ fake-ը այն աստիճանի է հասել, որ գլխավոր լրատվական թողարկման ժամանակ միտք է հնչում, ես այսօր կհրապարակեմ այդ հատվածը, որտեղ ասում է մոտավորապես, բառացի կամ մոտավորապես միտքը հետևյալն է, ասում է եւ այսպես ընդդիմադիրների գնահատականն է, որ այսուհետ իհարկե Նիկոլ Փաշինյանը կխուսափի բանավեճերից, որովհետեւ հրապարակված փաստաթղթերը արդեն հնարավորություն չեն տալիս նրան բանավիճելու, այսինքն մենք խոսում ենք մի կոնտեքստի մասին, երբ մոտավորապես մի տարի երկրի ղեկավարը հրավիրում է նախկին նախագահներին բանավիճելու, բոլոր հնարավոր ձևերով վերջիններս փախչում են այդ բանավեճից, բայց 5-րդ ալիքի իրականության մեջ Նիկոլ Փաշինյանը արդեն այլ հույս չկա, որ Նիկոլ Փաշինյանը կմասնակցի բանավեճի եւ հարգելի գործընկերներ, քանի որ դուք փոխկապակցված եք այդ ընկալվում եք առնվազն այդպիսին Ռոբերտ Քոչարյանի այդ թվում 5-րդ ալիքի հետ մարդիկ տեսնում են այդ անհամապատասխանությունը, այդ հետևողականության բացակայությունը եւ ըստ այդմ արժեզրկվում եք դուք, արժեզրկվում են ձեր խոսքը եւ ես հուսամ դուք ինչ որ ճանապարհ կգտնեք այդ ծուղակից դուրս գալու։ Շնորհակալություն։